Հերթեր են ագարակի անցակետում, իրանցիներ, հայեր, հայ վարորդներ, առևտրականներ ու այլազգիներ։ Օրական այս անցակետով միջինում անցնում է 250-ից 300 մեքենա։ Հիմա թիվը մի քանի անգամ շատացել է։ Պատերազմ է Իրանում։ Բնակիչներն ապահովության զգացում չունեն։ Մեղրի ու ագարակի հյուրանոցները լեփ-լեցուն ունեն։ Մեր զանգահարած գրեթե բոլոր հյուրանոցներից ու կացության վայրերից մերժում ենք ստանում։ Այսօր ազատ համար ունեք։ Չունենք։ Իսկ մոտակա շաբաթում։ Մինչև ամսի 24-ը չունենք։ Հասկացա, լավ, շնորհակալ եմ շատ։ Ուզում եմ իմանալ ազատ համարներ ունեք։ Այսօրվա համար։ Հա։ Ոչ, դուք ամրագրել եք նախորդ մեր մոտ։ Չէ, ճիշտ ասած չեմ ամրագրել, հենց դրա համար եմ զանգահարել։ Ոչ։ Տաքսուգների փոփոխություն է տեղի ունեցել, բայց այնքան չէ, որքան ներկայացնում են, կամ համենայն դեպս մեղրեցիների մասին են ներկայացնում։ Ասում են, ով խոսում է 100,000 կամ ավելի գումարով տեղափոխության մասին, այլ բնակավայրերից եկվորներ են, ովքեր փորձելով ստեղծված իրավիճակից օգտվել, բարձր գին են պահանջում տեղափոխության համար։ Հավաշնա Թեհրան խարեջ շոտ։ Մենք Թեհրանից չենք գալիս, մենք Երևանից ենք Թեհրան գնում։ Ընտանիքս այնտեղ է, չենք վախենում։ Մեր ընկերներն ու ընտանիքի անդամները դուրս են եկել Թեհրանից։ Մենք մտադրություն չունենք մնալ այստեղ, չենք ուզում մնալ այստեղ, ուզում ենք մեր ընտանիքների, մեր ընկերների միանալ Իրանում։ Իմ մտահոգությունն այն է, որ իրենց հետ չեմ, կարոտն է իմ մտահոգությունը։ Իրանի ու Իսրայելի միջև լարվածությունից իմ մտերիմները չեն վախենում, բայց մեր կարդացած լուրերը վատն են։ Վստահ եմ, Իսրայելը ոչինչի չի կարողանա հասնել։ Մենք հավատում ենք Իրանին։ Բոլորը դուրս են եկել Թեհրանից, տարբեր ուղություններով են գնացել, այլ երկրներ չեն գնացել։ Դա շատ թանկ է, մարդիկ չեն կարող իրենց թույլ տալ։ Ուղղակի Թեհրանից են հեռու գնացել։ Դեպի հյուսիսային նահանգներ, այնտեղ որտեղ կարող են ապահով զգալ։ Ես 2 օրից Վիեննայից շարժվելու եմ Ցյուրիխ, դստերս մոտ։ Մտերիմներս բոլորը մտահոգ են, չգիտեն ինչ է լինելու, մտահոգ են։ Մենք բարդացրինք այս պարզ կյանքը։ Իսրայելի ու Իրանի ղեկավարությանը կուզեմ ասել, հերիք է պատերազմել, բավական է։ Նաև Իսրայելի ժողովրդի համար, որոնք կորցրին երիտասարդությանը, իրենց ընտանիքներին մեծ թվով ավերածություններ եղան։ Եվ նույն ձևով Իրանի համար, ընդհանրապես բոլորին է այն վերաբերվում, տարբերություն չկա։ Պատերազմը ոչ մի երկրի օգուտ չի բերում։ Աստված իմ, հաղթողներ չկան, միայն ավերածություններ, չքավորություն, միայն խնդիրներ։ Աստված դա ամեն ինչ խաղաղությամբ պսակվի, արդեն չգիտեմ։ Սահմանը նոր հատածոտար երկրի քաղաքացիներն էլ ասում են, որ ստիպված խմբով են ավտոմեքենա վարձում, որպեսզի հնարավորինս մաչելի տարբերակով հասնեն Երևան։ Ասում եմ Թեհրանից ենք եկել, հասե խմբովել ենք, բայց մեքենաները շատ թանկ էին ասում, դրա համար ուզում ենք խմբով մեքենա վերցնենք։ Խմբով են ընդհանուր։ Ընկերներ են խմբել։ برای بود ولی جا نبود. مستقیم بیاری. تیکه اومدید. اسما Թեհրանից Թավրիզ են եկել ավտոբուսով, ավտոբուսից խմբով մեքենա են վերցրել եկել են, հիմա էլ որտեղ խումբ են, ուզում են բան գտնեն, ասենց խմբով նստեն գնան։ Իրանցի ամուսիններն էլ պատմում էին, որ իրենք չէին ուզում դուրս գալ Թեհրանից, բայց արտասահմանում գտնվող զավակները տոմսեր են գնել եւ ստիպել են դուրս գալ երկրից։ Սահմանային անցակետի հայ աշխատակիցներն ասում են, որ անցակետը առավելագույն արագությամբ է աշխատում, որպեսզի խուսափեն հերթերից։ Խնդիրն այժմ հերթերից տեղափոխվել է այլ դաշտ։ Նախ Իրան վերադարձող քաղաքացիներն են շատ, որոնց անցումը պետք է կազմակերպել, եւ երկրորդ պետք է կազմակերպել Իրանում գտնվող այլ ազգիների տարհանումը։ Անե Հայրապետյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։